ձեզ, բարև ձեզ։ Բա մի հատ ձեր խանութին հաջողության բան չտանք։ Ձեր խանութին մի հատ հաջողություն չմաղթենք։ Մաղթեք։ Բարև ձեզ, լավ ա գործերը։ Բարև ձեզ։ Որտե կպցնեմ, այստեղ էս վերնաշապիկը շատ հարմար է։ Լավ եք, լավ ա տրամադրությունը։ Շնորհակալություն։ Էս էլ ձեզ։ Շնորհակալություն։ Համեցեք, լսեմ, բան եք ասում։ Չէ, չասեմ։ Դե, ասեք, եթե բան եք ասելու, մի կաշկանդվեք։ Ոչ մի բան, պարոն Փաշինյան։ Տրամադրությունը լավ ա, քանի տարեկան եք դուք։ 65։ Ահա, 65 տարեկան եք, թոշակը բարձրացել ա, առողջապահության ապահովագրության։ Չէ, էսերով ինչ որ տուն չունեմ, դրա դա вообще չի հետաքրքրում։ Դե տունը, տունը, տուն չունեմ։ Իմ առաջի տունը որ ջուրը լցավ, դուք կտեղ էր եղել։ Ջրհեղեղի ժամանակ, բա փոխհատուցում չենք տվել։ Դեղ էլ ա, լրիվ կիսադաման է, պարոն Փաշինյան։ Բա մենք փողը տվել ենք, ինչի՞ չեք սարքել։ Էս սարքել ենք, լրիվ սարքել ենք, Սևան նորից ջուր ա գալիս տակից։ Տակից ջուր ա գալիս, ջուր ա գալիս, հա, հենց կամուրջը կողքն է։ Առաջ տենց եղել ա, թե առաջ ջրհեղեղից էլ ա եղել տենց, որ խոնավություն քաշի, բա։ Հա, բա չի եղել, կամրջը բերան ա, ստացվել ա։ Բա պիտի սարքենք, էլի, բա պիտի սարքենք։ Բայց տվել ենք, չէ՞, աջակցությունը, փոխհատուցում։ Շնորհակալություն, տվել ենք։ Դե արդեն դուք Կարապետյանն էլ ա տվել, այնն չի որ չի տվել, նա էլ ա տվել։ Դե բա դուք սարքելիս պիտի բան անեք, չէ՞, ուշադիր։ Բա փողը տալիս ենք, որ սարքենք։ Վարձով եմ ապրում, հենց իմ տանը, տուն էլ չի, պարոն։ Դե տանտերը պիտի սարքի, էլի, ինչ ասեմ։ Տանտերը չի, ես եմ ապրում, տանտերը Ռուսաստանում ա բնակվում։ Դե բա իրա տունն ա, պիտի, բա ով պիտի սարքի, մեր տունը ով պիտի սարքի, մենք պիտի սարքի։ Մենք կարևորը վնասը փոխհատուցել ենք, ամենաբարձր գների։ Դե ցավում եմ։ Ինչ եք ակնկալում, ասեք, ինչ եք ակնկալում։ Բա շատ լավ։ Ուղղակի կիսվում էիք։ Հաջողություն։ Հա, կներեք, ընտրական շրջանում նաև ֆինանսական աջակցություն, բան, տենց բաներ խոստանալ, տալ եւ այդ չի կարելի, չեմ կարող, դրա համար չեմ արձագանքում։ Չէ, տենց բաներ։ Հա, շատ լավ, շատ լավ։